Հանունոր, Եվորդվո, Եվոքվույն, Սրբո, ամեն։ Ինչպես միշտ ասել եմ կամ անցյալ կիրակի նշեցի, մեր Սուրբ Պատարագի մեջ վերջին հատվածը գողության, մաղթանքի և աղոթքի ժամին, մենք ոչ միայն արտաբերում ենք կամ մաղթում ենք և աղոթում ենք, այլ նաև մի տեսակ մեր ներսից աղաղակում ենք և ցանկանում ենք, որ մեր մաղթանքը, խնդրանքը իրականություն դառնա, և դա կոչի պես է հնչում նաև, երբ ասել ենք, որ մեր յուրաքանչյուր խոսքի սկիզբը լինելու է Սուրբ Պատարագի մեջ այդ մաղթանքի հատվածը, որով մենք բոլորս ասում ենք ազատություն եղբարձ մերոց գերելոց, ազատություն մեր գերված եղբայրներին, ովքեր այսօր գտնվում են թշնամական բանտերում, մեր պատվի և արժանապատվության, կարող եմ ասել, կալանավայրում։ Եվ ընդհանրապես բանտերում գտնվող բոլոր նրանց, ովքեր արդարության համար կալանավորված, բանտարկված են, և ովքեր այդ արդարության պայքարի մեջ գտնվելով, ցանկանում են, որ մեր կյանքը ընդհանուր առմամբ դառնա պատվի և արժանապատվության կյանք։ Եվ վերականգնում են մեր տան ուրախությունը, վերականգնում են մեր տան սահմանները, վերականգնում են մեր կյանքը իր ամբողջության մեջ, իր լրիվության մեջ, որպեսզի դատարկությունը և մահը տեղ չգտնեն այլևս մեր կյանքում։ Եվ այսօրվա մեր տիրոջ պատգամն էլ Ուկասի ավետարանից մեզ հետաքրքիր, շատ հետաքրքիր պատգամը հղում։ Երկու կարևոր արտահայտություն կա։ Ասում է, որ անկարելի է, որ գայթակղություն չգա, բայց վայ նրան, որի ձեռքով կգա այդ գայթակղությունը։ Նրա համար լավ կլիներ, եթե իր պարանոցից երկանաքար վեմ կախեր և նա ծովը գցվեր, քան թե այս փոքրիկներից մեկին գայթակղեցներ։ Զգույշ եղեք ձեր անձերի համար։ Անկարելի է, որ գայթակղություն չգա, բայց վայ նրան, ում ձեռքով կգա։ Եվ շարունակում է մեր Տերը, առակ պատմելով, մանանեխի հատիկի մասին խոսելով, հավատքի չափ ունենալու, և առաքյալները այդ ժամին ասում են, ով Տեր ավելացրում էր հավատքը, առավել դարձրում էր հավատքը, այն հավատքը, որ ոչ միայն քեզ տեսնում ենք, այլ նաև այն հավատքը, որով քեզ տեսնելուց և քեզ հետ ապրելուց և քո պատգամները լսելուց ավելի մենք կարողանանք գործադրել այդ բոլորը, դրանք կարողանանք կյանքի մաս դարձնել, դրանք կարողանանք հասցնել մարդկանց և կարողանանք նաև այդ հավատքով ապրել մինչև մեր կյանքի վերջին վայրկյանը, ավելացրու մեր հավատքը, առավել դարձրու, շատացրու։ Եվ այս երկու պատգամների մասին, երբ մենք փորձում ենք մտածել, խորել, տեսնել, թե ինչ է մեզ մեր Տերը հղում, առաջինը հասկանում ենք, որ երկուսն էլ կապված են մեր վարքի հետ, մեր մտածողության հետ։ Մշտապես ասել եմ, չի կարող մարդ լինել քրիստոնյա իր գիտակցությամբ, ապրումով կամ ցանկությամբ նույնիսկ, և իր գործողություններն ու գործերը լինեն տարբեր։ Անկարելի է դա։ Դա բախում է առաջացնում, և նաև մարդուն մի տեսակ իր ոչ միայն գործերով, այլ իր վարքով վկայում է, որ նա ընդհանրապես կապ չունի ոչ քրիստոնեության հետ, ոչ հավատքի հետ և ոչ էլ կենդանի Աստծու հետ։ Եվ մեր Տերը այդ պատճառով ասում է, անկարելի է, որ այս աշխարհում գայթակղություն չլինի։ Մենք յուրաքանչյուրս մեր ապրածով, մեր գործածով, մեր պատկերացումներով
Կամա թե ակամա, գիտակցված կամ անգիտակից կերպով, պատճառ ենք դառնում մի գուցե տարբեր տեսակի գայթակղությունների. Առակի պատմություն կա, երբ ասում էր, որ մի մարդ հնդիկ փորձում էր քրիստոնյա դառնալ, բայց ասում է, որ երբ ես պտտեցի ամբողջ եկեղեցիներով, չկարողացա գտնել մեկին, որ Քրիստոսի պես էր ապրում. Եվ վանականներից մեկը պատասխանում է ասելով, որ դու երբեք էլ չես գտնի որևէ մեկին, որ Քրիստոսի պես է ապրում. Դա անհնար է, բայց դրա ձգտումը արդեն իսկ հիմքն է, որ կարողանաս ձգտել հասնելու այն աստիճանին, այն պատգամին, այն հորդորին, այն խրատին, այն հավիտենական խոսքին, որ Քրիստոսի միջոցով մարմնացել է մեր կյանքում։ Եվ ինչպես ասացի, մենք կամա թե ակամա գայթակղության մեջ ենք գտնվում։ Պատճառ ենք դառնում այդ գայթակղության։ Եվ յուրաքանչյուր մարդ իր կյանքի սկզբունքները, չափանիշները, ապրումները, զգացումները կոչված է ազնիվ կերպով քննելու։ Եվ մեր Տերն ասում է, որ այդ անկարելիությունը կարելի է հաղթահարել, ոչ թե վերացնել, այլ հաղթահարել այն փոքրիկ մանանեխի հատիկի հավատքի չափով, որով կարող ես սարերը շրջել։ Բայց առաքյալների կամ աշակերտների կամ մեզ համար բավարար չէ դա։ Եվ մենք ամեն օր խնդրում ենք, ձգտում ենք, ցանկանում ենք ասելով, Տեր, ավելացրու մեր հավատքը։ Հատկապես մեր օրերի մեջ, երբ մարդիկ, ես խոսում եմ նրանց մասին հատկապես, ովքեր զգում են, երբ մարդիկ ապրում են ուրախությունից զրկված լայն իմաստով, իրենց գործողությունների հաջորդ քայլը այն մտածումի մասին է, թե արդյոք իմաստ ունի այս բոլորը անելու։ Այսինքն, կարծես իմաստած զրկված նաև միջավայրում և մթնոլորտում ենք ապրում։ Երբ չեմ դադարելու ասել, ապրում ենք անպատվության ժամանակներում, երբ մեզ համար շատ հաճախ, հատկապես օտար միջավայրում մեր ինքնության ով լինելը, հայտնելը մի տեսակ ամոթի պես է լինում։ Մենք չենք ուզում, որ այլ ազգեր, ժողովուրդներ այդ պահին ճանաչեն մեզ, որ մենք հայեր ենք, որովհետև պատված զրկված իրականությունը մեր իրականությունը։ Եվ այդպես էլ խորանումը, և այդպես էլ ընթանումը։ Եվ նույնիսկ մեր կյանքում նրանք, ովքեր պատասխանատու են այս ամբողջ ընթացքի համար, նրանք գնալով ու գնալով էլ ավելի խորացնում են այդ պատված զրկված լինելու ընթացքը։ Եվ դեռ դա բավարար չէ, մեղադրում են նաև բոլոր նրանց, ովքեր ցանկանում են այդ պատիվը վերականգնել։ Ոչ միայն խորացնում են ընթացքը, այլև մեղադրում են, այսինքն իրենց անձերով գայթակղություն են բերում մեր կյանքին։ Եվ մեր Տերն ասում է, «Վայ ձեզ, որովհետև ավելի լավ էր, որ ձեր պարանոցից երկանաքար կախվեր և դուք նետվեիք ծովը, քան թե այսպիսի վարքով ընթանայիք»։ Եվ վերջերս նաև հայերեն և ոչ հայերեն խոսող մեր կյանքի հակառակորդներն ու թշնամիները խոսում են այդ պատիվը վերականգնելու համար, բնութագրելով այդ մարդկանց, ովքեր
տարապանք ունեն այսօր, հայրենիքի կորուստ ունեն Արցախ աշխարհի, հազարավոր զոհերի, բանտարկված ընկերների, կիսատված սահմանների, ամենօրյա սպառնալիքի ներքո, այդ մարդիկ համարվում են ռևանշիստներ. Նորից եմ կրկնում, հայերեն և ոչ հայերեն խոսող թշնամիների կողմից. Ռևանշիստներ են համարվում, կարծելով, թե դա վատ բան է. Առաջին իմաստով դա նշանակում է վրեժ և վրեժխնդրություն. Եվ ով է առաջին վրեժխնդիրը մեր կյանքում ընդհանրապես? Մեր Տեր Աստված, իմն է վրեժը և վրեժխնդրությունը. Եվ եթե դուք հետևում եք արդարության համար գործված յուրաքանչյուր քայլին և նաև նրան հակառակվող կամ հակադրվող որևէ քայլին, դա վրեժ և վրեժխնդրություն է։ Եվ մեր Տեր Աստված, ինչպես նշել եմ միշտ, իր մարգարեի բերանով, Եսայի մարգարեի բերանով, հետևյալն է ասում, տեսավ Տերը և չհավանեց, ասում է, որովհետև իրավունքը բացակայում էր։ Վստահ եմ, որ Տերը տեսնում է մեր կյանքը և մեղմ ասած չեմ կարծում, որ հավանում է։ Եվ եթե հավանելիս լիներ, մենք այսպիսի վիճակում չէինք լինի։ Իսկ դա մեծ հաշվով վերացական ինչ-որ բան չէ։ Դա մեր կյանքից ու վարկագծից բխած գործողությունը, իրականությունը, միջավայրը։ Ինչը պիտի հավանի Տերը, կամ ինչը պիտի չհավանի։ Մարդկանց միջոցով գործվածները, մեր հարաբերությունը այդպես է։ Աստծու գործը երբեք վերացական չի։ Մարդիկ ինձ հարցնում էին, ինչու Աստված այսպես արեց։ Դուք ուզեցիք, դուք եք ցանկանում, որ այդպես լինի։ Ձեր գործը, կյանքը, էլ չմարամասնեմ են յուրաքանչյուր, մեր կյանքում ստեղծված յուրաքանչյուր հանգամանքներն ու պարագանները, որոնք մեր աչքի առջև են ուղակի։ Սկսած ստից, վախից, մինչև երկրի աղտոտումը, մինչև վախից բխած բոլոր տեսակի գործողությունները, կողոպտելը, գողանալը, սրտակցություն չունենալը, արյան վրա խրախճանք անելը, և այսպես շարունակ, մեզնիցը, մեզնովը պայմանավորված։ Եվ շարունակում է, իբրև զրահ հակավ արդարությունը, իբրև սաղավարտ գլխին դրեց փրկությունը, իբրև հանդերձ ու պատմության իր վրա գցեց վրեժխնդրությունը, որ հատուցում տա նրանց։ Նա նախատինք ու հատուցում պիտի տա հակառակորդներին ու կղզիների բնակիչներին։ Հատուցման մասինը, վրեժխնդրության մասինը, ինչպես ասացի, մեր Տեր Աստված ասում է, իմն է վրեժը և վրեժխնդրությունը։ Իմն է այն ամբողջ հատուցումը, որով ես կուղեմ կյանքի ընթացքը, որը ես չեմ հավանել և չեմ հավանում, որովհետև իրավունք չկա։ Եվ առիթը օգտագործելով, ես նույնպես կրկնում եմ, մեր կյանքում, մեր
Այս ամբողջ պատահածին վրեժը հարկավոր, այո, ես ինձ համարում եմ ռևանշիստ։ Եվ համարում եմ, եւ այդպես եմ կոչում, եւ այդպես եմ ապրելու մինչև կյանքի վերջին վայրկյանը։ Որովհետեւ այն ուղված չէ որևէ կերպով կողոպտելու մեր կյանքը, թե հոգևոր իմաստով, թե բարոյական իմաստով եւ թե հատկապես ֆիզիկական իմաստով։ Այն ուղված չէ անընդհատ ծնկած սողալով մանգալուն, այլ հակառակը վեր կանգնելուն։ Եվ մեր տիրոջ առջև կանգնած լինելով ասել, ավելացրու իմ հավատքը, առավել դարձրու իմ հավատքը, որպեսզի կարողանամ քո գործը կատարել այս երկրի վրա։ Եվ մենք այդպես պիտի մտածենք, որ մենք Աստծո գործն ենք կատարելու այս երկրի վրա, արդարության վերահաստատումով, ճշմարտության վերահաստատումով, փրկության վերահաստատումով։ Եվ այո, այդ ճանապարհը վրեժի ճանապարհն է, ուրիշինչ ճանապարհ կա տունը վերականգնելու մեր։ Դա հատելություն չի ենթադրում, հակառակ, դա ենթադրում է սեր, դա ենթադրում է նվիրում, դա ենթադրում է անսպառ հավատք, դա ենթադրում է մեծագույն հույս, գործով փաստված հույս, դա ենթադրում է զոհաբերություն, դա ենթադրում է քաջություն։ Եվ այսպես բոլոր առաքինությունները եւ ոչ հակառակը, չի կարող լինել մարդ, որի ներաշխարը եւ իր ամբողջ աշխարը ավերակված ու տակնու վրա է եղած, եւ նա կարողանա հանգիստ ապրել։ Մեզ կարող են մեղադրել, կարող եք մեղադրել, որ անընդհատ այս մասին խոսում ենք, բայց անընդհատ խոսում ենք, որովհետեւ անընդհատ էլ չի փոխվել մեր իրականությունը, եւ դեռ ավելին է խորացել, եւ դեռ ավելի է խորանալու։ Եվ այս հատուցումը պետք է տեղի ունենա, պետք է տեղի ունենա, որովհետև մեր կյանքերի համար հազարավոր մարդիկ իրենց կյանքն են ընծայել, պետք է տեղի ունենա, որովհետև ընդամենը մի քանի տարի առաջ մենք ուրախությամբ ու երջանկությամբ ապրում էինք մեր Արցախ աշխարհում, մեծով ու փոքրով ուխտագնացության էինք գնում, գրկում էինք մեր սրբավայրերը, մեր գանձասարը, մեր ամարասը, մեր Շուշին իր ամբողջության մեջ, մեր մաքրամաքուր Ստեփանակերտը, եւ այդպես էինք ապրում։ Մեզ համար տրված կամ նվաճված, ձեռք բերված քաղցրություն էր։ Եվ այդպես էլ պիտի դառնամ, որովհետև մենք ամեն օր պիտի խնդրենք, ով Տեր, առավել դարձրու, ավելացրու մեր հավատքը, որպեսզի քո վրեժխնդրությունը իրականացնենք այս կյանքում։ Այն պատգամը, որը դու մեզ տալիս ես, մենք սոսկ լսելու եւ անցնելու կամ գեղեցիկ բարակապակցություններով, նախադասություններով կարդալու համար չենք, այլ ըմբռնելու եւ գործադրելու համար ենք։ Եվ վայ նրան, ու վայ նրանց, ասում է մեր Տեր Աստված, մեր Տեր Հիսուս, որոնց ձեռքով եկել այս գայթակղությունը։ Եվ իմ հատուցումն էլ չի ուշանալու, ասում է մեր Տեր Աստված, միայն թե դու կոչված եք փոխվելու, վերադառնալու, հայացքով շրջվելու դեպի ինձ, ոչ թե պատրանքը փայփայելու, որ դուք ինձ հետ ապրում եք, բայց թիկունքով շրջված եք,
Ոչ թե ձևը թափելու, ձևականություն անելու, այլ իրապես սրտով բացվելու, որովհետև Աստծո համար ամենացանկալի բնակավայրը մեր սիրտն է։ Մեր հայրերն ասում են, Աստված տիեզերքում ամենուրը, ամեն տեղը ապրում, բայց նրա ամենացանկալի բնակավայրը մեր սրտի մեջ է։ Իր սրտի մեջ Աստծուն կրող մարդը իր սրտում կրում է նաև նրանից փոխանցված բարձրագույն արժեքները և առաքինությունները։ Եվ ամփոփելով այսօր մեր պատգամն ու խոսքը, մեզ համար ամեն օրվա մտածում պիտի դառնա մեր տան վերականգնումը։ Ինչքան էլ որ կենցաղը մեզ ստիպի մանր փոքր բաների մասին մտածելու, մեր բնական պայմանները ապահովելու, այդուհանդերձ վերստին եմ նշում, չի կարող մասնավոր կերպով ինչ-որ բան բարելավված լինել, եթե ընդհանուրը ավերակված է։ Անհնար է դա։ Օրինակը առաքյալը տալիս է, ես էլ մի անգամ էլ վերստին նշեմ, չի կարող ձեռքը ուրախանալ, եթե ոտքը և ամբողջ մարմինը կրակի մեջ է, կամ ցավում է։ Անհնար է, անկարելի է դա։ Եվ հետևաբար մեր բոլոր մտածումների առանցքը, ինչ էլ որ անենք մեր կյանքի մեջ, ինչպես էլ որ վարվենք, պետք է լինի մեր ընդհանրական պատվի, ուրախության, կյանքի և դրանով նվաճված հաղթանակների և խաղաղության վերականգնումը։ Անխաղաղ մարդը գազանի է նման, ամեն ինչ հոշոտող։ Բայց ներսում հաղթանակած խաղաղություն ունեցող մարդը արարող և բարիք ստեղծող է։ Եվ մեր միակ մտածումը, առանցքը, ապրումը հենց դա է։ Եվ ամեն օր մեր քնելիս, թե արթնանալիս, ճանապարհ գնալիս, թե այլ գործերով զբաղվելիս, անընդհատ մեր մտածումը պետք է լինի վրեժի զգացումը, մեր տունը վերականգնելու ցգտումով։ Եվ նորից ու նորից կրկնելու են, որպես ամփոփում, մարգարեական խոսքը, թե չեմ մոռանալու հանուն քեզ Հայաստան, և չեմ ներելու հանուն քեզ Արցախ։ Աստված զորացնի բոլորին։